Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք ազատություն կուսակցության նախագահ պրոֆեսոր Հրանտ Բաքրացյանին։ Բարև ձեզ, պարոն Բաքրացյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Անցած շաբաթվա ընթացքում բավականին բուռն զարգացումներ տեղի ունեցան թե Հայաստանում, թե տարածաշրջանում, մասնավորապես Նիկոլ Փաշինյանը հարցազրույց տվեց, մի շարք հայտարարություններ արեց, որոնց կանրադառնանք Արցախի հետ կապված, հայ-ռուսական հարաբերությունների հետ կապված, միաժամանակ ասուլիս էր տալիս Իլհամ Ալիևը գրեթե նույն թեմաներով, Ռուսաստանից արձագանքներ եղան Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները հերքող կամ կասկածի տակ դնող, և շատերը երբ նայում են այս հայտարարություններին, մեկը մյուսին հակասող, ինչպես նաև կա քարոշչական, այսպես ասած, աղմուկ, որը խանգարում է իրավիճակը հասկանալ, և ամենասովորական միջին վիճակագրական քաղաքացու համար բարդ է հասկանալ, թե մենք ինչ իրավիճակում ենք և ինչ է սպասվում մեզ, ձեր գնահատականը։ Դե ինչպես ասեմ, դուք ասում եք իրարամերժեին, նախ Նիկոլ Փաշինյանի ասուլիսը, նրա ասած մտքերը բացարձակ ունիսոն էին Իլհամ Ալիևի ասած մտքերի հետ։ Համենայն դեպս Արցախի մասով։ Նույնական այս։ Նույնական են, ասինքն Նիկոլ Փաշինյանն ինչ ասում, ասում է Արցախի խնդիր չկա, եթե խնդիր էլ կա, հենա թող Արցախցի ու ադրբեջանցի երկխոսեն ռուսների միջնորդությամբ։ Սկզբունքորեն Ալիևն ինքն է ասում, ասում է, բայց դա երկխոսելու պարզապես բան չկա, թեմա չկա։ Հասկանում եք։ Դուք երևի մոռացաք շեշտել, որ անցյալ շաբաթ հայտարարություն էր եղավ ԱՄՆ-ի պետ դեպի կողմից, Ned Price-ը, և այստեղ էր Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը։ Ned Price-ը և Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահի Մադամ Բովեի այցելությունը ցույց տվեց, որ նրանք ասին, մենք Ղարաբաղի խնդրի հետ գործ չունենք։ Մենք ուզում ենք Լաչինի միջանցքը բացվի, դա հումանիտար խնդիր է որպես։ Բայց մենք Ղարաբաղի անկախություն, կարգավիճակ, այդ մեր խնդրացիչ։ Ազգային ժողովի նախագահն ասաց, որ իրենք չեն ճանաչում Արցախի անկախությունը։ Ահա, իրենք չեն ճանաչում, իրենք ինչի՞ պիտի ճանաչեն, եթե դուք էլ չեք ճանաչում։ Իդեպ, երբ որ լսում եմ ազգային ժողովի ներկայիս նախագահի անունը, տրամադրությունը սահակին ընկնում։ Ինչու՞։ Որտե՞ղ մենք տրամաբանական բան չեմ լսում։ Քաղաքական գործչին բնորոշ արտահայտություն այդ մարդուց չեն կարող լսենք։ Հայկական կողմը շարունակում ապնդել, որ Լաչինի միջանցքի պատասխանատուն Ռուսաստանն է։ Այս դեպքում, երբ որ փաստաթղթակ երեք կտրագություն կա, մեկը Հայաստանինն է։ Ուրեմն առավազն 1/3-ով Հայաստանը պատասխանատու։ Բայց տեսեք, Փաշինյանը ասում է, որ այդ ստորագրությունը դնելով ինքը Լաչինի միջանցքի վերահսկողությունը հանձնել է Ռուսներին։ Ոնց, այնտեղ չի գրած Հայաստանը հանձնում է Լաչինի միջանցքը Ռուսներին։ Գրվում է, որ Հայաստանը եւ Ղարաբաղը կապում է միջանցքը, որտեղ բան են, խաղապարներ են տեղադրվում։ Հասկանում եք։ Բայց այն ինչ որ կատարվում է այսօր Լաչինի միջանցքում, ես հիշում եմ մեր նախորդ հաղորդումը նորից եմ կրկնում, մեղավորը Հայաստանն է։ Ինչ առ պարոն Բաքրացյան, ինչով է մեղավորը։ Երկու բան կա։ Վերջապես Իլհամ Ալիևի, ես շարունակելու եմ ասել այն ինչ որ դուք հարցեցիք, Իլհամ Ալիևը իր ելույթում հստակ ասաց, ախպեր, մեզ խոսք են տվել արտատարածքային կամ այսպես ասած գուցե միջանցք բառը օգտագործված չի ճանապարհ, այո, Արևմտյան Ադրբեջանի եւ Նախճեվանի միջեւ, թող դա այդ ճանապարհը, Հայաստանը չի տալի այդ ճանապարհը, որտեղ այդ ճանապարհը ինքը ասում է պետք է լինի անխոչնդոտ, այսինքն առանց մաքսատան, այդ ճանապարհում պետք է մեզ ուղեկցեն զինվորականներ, եւ այդ ճանապարհով փաստորեն մենք պիտի հատենք Հայաստանի հարավը, հատենք հարավը, եւ բնականաբար պետք է լինի ճանապարհում, ասենք եթե Հայաստանը ասենք ուղղությամբ աղապան բանուղարկի, Հայաստանը պիտի ռեժիմ լինի ճանապարհի, ոչ կարա գա մեր ճանապարհը գա մեր մեքենան գնա մխրճվի ադրբեջանական ավտոշարասա մեջ։ Երկրորդ բանը, որ ասվեց ռուսների կողմից արդեն, ռուսներն են լասեցին Մարիա Զախարովան, որ գալիս եք մի բան եք պայմանավորվում, գնացեք ձեր ժողովրդին պատմեք, մասնավորապես պատմեք, որ դուք ճանապարհ եք տվել դեպի Նախճեվան, որը եւ Իլհամը ի վերջո ասեց Ալիևը, որ սա է պատճառը, որ ես փափագել եմ առիթանա էկո ակտիվիստները, այտենց են կանվանում։ Եվ երկրորդը, երբ որ դու Պրագայում խոսում ես 91 թվականի Ալմատայից, ռուսներն ասում, առանց հիշատակելու պրոտոկոլը, եւ հայտարարում ես, որ Արցախը համենայն դեպս Հայաստան չէ, այլ Ադրբեջանը, թող Ադրբեջանը դա բանակցի, մի հատ կարաս բացատրես, ես այդտեղ ինչի՞ խաղապապաում։ Ինչի՞ եմ ես ծախսանում։
Ես դա արել եմ իմ երկրաքաղաքական նպատակով, որ 50 տարի երկարաձգեմ Արցախի կարգավիճակը։ Լավ, Ադրբեջանը սա չի ուզում, սրան դեմ է, բայց Հայաստան դու ես դեմ։ Ասա է տեղ ունեցել։ Պարոն Բաքրացյան, միջանցքի թեման շոշափեցիք, նաև կա Արցախի հետ կապված խնդիրը, հա, ճանաչման, բայց երևի միջանցքից սկսենք։ Տեսեք, դուք ասում եք խոսք է տվել միջանցք։ Չստորագրելով ոնց ստորագրել, այսինքն ստորագրելով նաև խոսում են որ բանավոր պայմանավորվածություններով էլ հաստատել է որ այդ խնդիրը լուծվելու է։ Լսեք, ուզում եք հերախոս մեջ կա, ուզում եք կարդա մեթ հատվածը։ Ես իմ մոտ կա այդ հատվածը։ Ես մեջ բերում կանեմ։ Լավ, սկզբից տեսնենք ինչ է գրած Հայաստանի Հանրապետության վարչապետի, Ադրբեջանի Հանրապետության նախագահի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի նոեմբերի 9-ի հայտարարության մեջ 2020 թվականի 9-րդ կետն է որ այդքան քննարկվում է եւ տարաբնույթ մեկնաբանությունների տեղիք է տալիս։ Ապա շրջափակվում են տարածաշրջանում բոլոր տեսակի եւ տրանսպորտային կապերը։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության անվտանգությունը քաղաքացիների տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու նպատակով։ Տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ վերահսկողությունն իրականացնում են Ռուսաստանի ԱԴՁ սահմանապատ ծառայության մարմինները։ Կողմերի միջև համաձայնությամբ ապահովելու է Նախիջևանի ինքնավար հանրապետությունն Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապող նոր տրանսպորտային հաղորդակցությունների շինարարությունը։ Այստեղ ինչպես տեսնում ենք, իշխանությունն էլ ասում է, չկա գրած միջանցք, միջանցքային տրամաբանություն չկա։ Ալիևն ասում է, այդ ոնց գրած է, լավ, միջանցք բառը չկա։ Ալիևն էլ է ասում, որ միջանցք չկա, մենք ենք ներմուծել։ Բայց այդ ինչ որ գրած է դուր։ Ինչ է գրած, պարոն Բաքրացյան։ Գրած է անխոչընդոտ կապ։ Դա ինչ է նշանակում։ Առանց Մաքսատան, առանց հայերի միջնորդության, առանց բեռները ստուգելու։ Դա ընդհանրվում է այսպես։ Դա է, բախոչը դնդը չա։ Եվ պիտի նոր ճանապարհ լինի։ Ասում է 2 տարի անցել է, դու կսարկել ես այդ ճանապարհը։ Դե իշխանությունն ասում է սարկում եմ, եթե դուք համաձայնվեք։ Երբ սարկե։ Չէ, կսարկեմ, եթե դուք համաձայնվեք մեր պայմաններով։ Իշխանությունը պայման չի կարող լինի, պայմանը դա է։ Պայմանը դա է։ Հենց այդ իշխանությունը հիմա ինչի Նիկոլ Փաշյանը սա չի անում, որտեղ սա նշանակում է Սյունիքը տալ։ Հասկանում եք։ Հիմա ինքը հասկացել է, որ սա կլինի իր իշխանության վերջը։ Հիմա ինքը փորձում է ռուսներից փախնել, քան որ սա ռուսների հետ էլ է ստորագրված։ Գնում է արևմուտք։ Արևմուտքն իան ասում է՝ «Արի, ռուսներին գցի արի, բայց երկու բան կա, որ ես չեմ անի։ Ղարաբաղը, եթե ռուսները գտնում են, որ կարգավիճակը պետք է հետաձգել, ես ընդհանրապես գտնում եմ, ոչ մի կարգավիճակի հարցարձն չկա»։ Եվ երկրորդը, այս ճանապարհը ես էլ եմ ուզում, որ այդ միջանցքը լինի։ Բայց առանց այդ մասին հայտարարել է բանը, the national interest-ում Ռիչարդ Բլանկը, շատ ուժեղ մասնագետ է, այդ մասին այդ Ամերիկայի կողմից, այդ մասին հայտարարել է Եվրո կոմիսար Մենդերետը, որը գնացել էր Բաքու, եւ կներեք, նույնիսկ Ուրսուլա ֆոն դեր Լայենը, Բաքվում գովում էին, որ նա լավ միջանցներ է բացում։ Բայց առանց ռուսների վերահսկողության, խնդիրը էստեղ է, հա՞։ Արևմուտքի համար խնդիրներն այդ ռուսկա թե չէ։ Արևմուտքի համար խնդիրներ չի, միջանց դեպի Ղարաբաղ կամ միջանց դեպի Նախճեվան կա թե չէ։ Արևմուտքը ուզում է, որ միջանց դեպի Արցախ լինի, որովհետև հայություն կա, ինչ որ ձևի սնվի, մինչև լրիվ կենքնա լուծարվի կվերանա Ադրբեջանի կազմում, երա արևմուտքին պարզվեց, որ Նիկոլ Փաշյանի հաշվարկները սխալ են, որ այդ Ադրբեջանի արևմտյան շրջանը եւ Նախճեվանի միջև այդ, այսպես ասեմ, միջանց չասենք, այդ տարանցիկ ճանապարհը հաղորդակցություն բառն է, հաղորդակցությունը, այդ բառը, այդ նորը ոչ թե ընդհանուր հաղորդակցությունը, բացել է սրտից բանը, այդ դա արևմուտքին ձեռը տալի, որտեղ փակում է Իրանի ճանապարհը դեպի Վրաստան, եւ ըստեղ էր, որ առաջացավ նոր խնդիր, որը Իրանի խնդիրն է, որը Իրան ասում է, չգիտեմ ինչքանով է ճիշտ ասում, ասում է, եթե տենց բան եղավ, բայց ես պատրաստ եմ անելու Սյունիքի համար, Սյունիքի տարածքում կլինի պատրաստ։ Պարոն Բաքրացյան, որպեսզի հեռուստադիտողներին ավելի պարզ լինի, երբ խոսում է այս հաղորդակցության մասին, Նիկոլ Փաշինյանն ասում է, խնդիր չկա, մենք կբացենք մեր հաղորդակցությունը, այսինքն ճանապարհները Ադրբեջանի համար Նախիջևանի եւ Թուրքիայի հետ կապվելու, բայց Հայաստանի օրենսդրությամբ սահմանված պայմաններով չկա թե Հայաստանը, էտա միջազգային պայմանագիրա, չէ՞, հայտարարությունը, միջազգային պայմանագիրն ավելի բարձր է, քան թե Հայաստանի օրենսդրությունը։ Այսինքն դա չի լինելու Գյումրի-Երևան, Գյումրի-Աշխարհ, չգիտեմ, Երևան-Երազ ճանապարհը։ Դա ուրիշ կարգավիճակ է։ Նախ դա գրած է, որ նոր ճանապարհ է։ Գրած է նոր ճանապարհ։ Այո, նոր հաղորդակցություն։ Երկրորդ, այդ ճանապարհում հսկում են ռուս զինվորները։ Այո։ Երկուս։ Վաղը կարող ռուսները դրանից էլ հաշվել, այնպես դա պետք էլ չի։
Ոնց որ հիմա արդեն սկսում են հրաժարվել, լավ է, Արցախը մենք ենք պաշտպանում։ Եթե դուք մեկ Արցախը տալու եք Ադրբեջանին։ Վաղը դեղ էլ կան։ Երկրորդը ուրեմն զինվոր պիտի լինի, երրորդը անխոչնդոտ անցում պիտի լինի ադրբեջանական քաղաքացիների բեռների ավտոմեքենա, ավտոտրանսպորտի համար։ Անխոչնդոտ։ Հիմա Նիկոլ Փաշյանը մեկնաբանում է սա։ Ասում է մեր օրենսդրությամբ սամամաս կարգով հենա Ղազախից մտեք, եկեք ազատ Երևանով գնացեք։ Այդ չէ։ Դա ասում է, դա եմ ես խոստացել, ուրիշ բան չեմ խոստացել։ Դուք կնորից կարդա։ Նոր ճանապարհ գրած է։ Նոր հաղորդակցություն են գրած տրանսպորտային հաղորդակցության մասին։ Կոմերի միջև համաձայնությամբ ապահովելու է Նախիջևան ինքնավար հանրապետությունն Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապող նոր տրանսպորտային հաղորդակցությունների շինարարությունը։ Ուրեմն դա ինչի՞, հենց շինարարություն պետք է լինի։ Այո։ Հայաստանը չի մտածում այս շինարարություն անի։ Էսա վեճը։ Հիմա դիմենք Ռուսաստանին որպես երրորդ կողմ։ Ռուսաստան, դու ո՞նց ես դիտարկում։ Խնդրեմ, դրա հստակ պատասխանեց Զախարովան։ Հակառուսական այն շոուն, որ սարքել էր Նիկոլ Փաշյանը հունվարի 10-ի իր մամուլի ասելուց ժամանակ, դրան Զախարովան պատասխանեց, ասեց, երբ որ ես գալի, մի բան եք խնդրում, մի բան եք պայմանավորվում, գնացեք ձեր ժողովրդին ճիշտ ասեք։ Հիմա Նիկոլ Փաշյանը փորձում է խորամանկել, այսպես ասած, կրուտի տանել, որովհետև ինքը հասկանում է, որ նոյեմբերի 9-ին ինքը բոլոր ժողովուրդը գիտեն, թե մենք Ղարաբաղն ենք տվել նոյեմբերի 9-ին։ Մենք Ղարաբաղի հետ միասին տվել ենք նաև Սյունիքը։ Այսինքն խոստացել ենք։ Այո, իշխանություն, այսինքն ոչ իշխանություն։ Այո, Հայաստան, հայկական կողմը։ Եվ այստեղ թույլ տվեք ձեզ ասել, որ Նիկոլ Փաշյան ասում է օրենսդրության բան, ինքը կրուտի տանում։ Ոչ ոք արևմուտքում այսքան ժամանակ կա, չէ՞, ոչ ոք այդ կետին չի անդրադարձել ու Հայաստանին չի պաշտպանել։ Այն որ ինքն ասում է Ղարաբաղը հարցում ենք բարեկամ չունենք, չէ՞, Սյունիքի հարցում էլ մենք բարեկամ չունենք, դու սրան ես ասել երկիրը։ Ոչ ոք մեզ չի պաշտպանում, բացի մի երկրից՝ Իրանը։ Պարոն Բաքրացյան, բայց տեսեք, կան վերլուծաբաններ, ակադեմիկոս, քաղաքական գործիչ, Արամ Սարգսյան, Շիրինյան, Ստեփան Գրիգորյան, Հովսեփ Խուրշուդյան, հա, պրո արևմտյան տեսակետն եմ ներկայացնում, իրենք նշում են, ես առանձին մեջբերումներ չանեմ իրենցից, հա, որ Հայաստանի իշխանությունները պայքարում են Սյունիքի միջանց չտալու համար, ճիշտ է, կարող է հիմա պայքարում են, բայց Հայաստանի իշխանություններն են նախաձեռնել Սյունիքի միջանցքը։ Այդ նոյեմբերի 9-ի փաստաթղթի տակ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը կա։ Ես հասկանալի եմ, հիմա փոշմանել է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը հասկանում է, որ Հայաստանի վերջնա։ Որ Սյունիքն էլ տա, Ղարաբաղն էլ տա, ո՞նց կարելի է իշխանության մնալ այդքանից հետո։ Այդ մարդիկ, այդ քաղաքական գործիչները ինչ որ անձնական պատճառներ ունեն ռուսներին դեմ լինելու։ Կամ էլ ռուսները ասում են, ուզում են տան այդ միջանցքը Ադրբեջանի հետ դաշնակցելով։ Մենք պաշտպանում ենք Հայաստանը։ Ռուսները չեն ուզում տան։ Ռուսները տեսնելով, որ դա շատ վտանգավոր բան է, դեռևս 2 տարի առաջ, երբ որ Օվերչուկը, Մեհեր Գրիգորյանն ու Ադրբեջանի փոխվարչապետը քննարկում էին, 3 անգամ Օվերչուկը հայտարարեց, որ դա պետք է լինի Հայաստանի ինքնիշխանության սահմաններում։ Այո, էքստերիտորիալ միջանցք չի դա։ Այսինքն, ռուսները այդ միջանցքի կամ ճանապարհի, այդ նոր ճանապարհի շահագործման իրավական ռեժիմ պիտի լինի և պատրաստվում են այնտեղ մտցնել, որ դա Հայաստանի սուվերեն տարածքն է։ Ընդամենը դա, բայց նորից 100%-անով սուվերեն չի, որովհետև այդ տարածքով, ինչպես խոսք ենք տվել, ադրբեջանցիք պիտի անխոչնդոտ մտնեն Սյունիք։ Ալիևը հունվարին հայտարարեց, դե եթե դու դա չես անում, ես փակում եմ, ինչ ես ուզում, ես փակում եմ Լաչինի միջանցքը։ Այսինքն մենք պատանդ ենք դրել, մատաղ ենք անում Ղարաբաղը 120 000 մարդու։ Սա է Հայաստանի իշխանությունների իրական քաղաքականությունը։ Ինչ իհարկե նման կարգի ճանապարհ չպետք է տալ, բայց պետք է, բայց նայեք, դուք մի կողմից։ Բայց ի՞նչ անել, պարոն Բաքրա։ Հիմա եթե Նիկոլ Փաշինյանը կնա։ Մի րոպե, հայ ես կասեմ։ Ասեք։ Լավ։ Հիմա նախ դու ամբողջ Արցախը կախված է Լաչինի միջանցքից, որտեղ ռուսներ են։ Դու գնում ես, ասում ես, ես Արցախը ճանաչում եմ որպես Ադրբեջանի մաս, Պրագայում։ Առանց հատուկ նշելու, որ Ալմատայի համաձայնագրի պրոտոկոլն էլ կա։ Երկրորդը, դու սահմանային վեճ ես ունենում Ադրբեջանի հետ, գալիս է հապկը, ի վերջո քեզ նոյեմբերին օգնում է, դու հրաժարվում ես օգնությունից զենքից։ Այնուհետև դու հապկին ասում ես զորավարությունը չեմ ասում։ Այդ մենք հետո կասենք, ինչու է հենց այս հերթականությամբ պահում Իրան Փաշյանը այսպես։ Այս բոլորից հետո դու խնդիր ունես, դու ստորագրել ես մի դավաճանական փաստաթուղթ։ Մեկ այլ դավաճան, երկրի նախագահ Արմեն Սարգսյանը, որը երկրի
Tarasca e ambocșacan, ce am patas hanatul, e pe tici am gluha. Mamulicim. Aselovci, i-am petcat berelu datel. Tera, ce e misul tera, ce e? Mamulicim, ce e? Păi, asta e ce e mai tare. Sa, tarasca e ambocșacan, ce am dema, hai am petcat tarasca e ambocșacan, ce e samacan, ca o repopoxa e tarfel, miain, hanakve e imavra. Na ce ar da, na dava ceanela. Păi, am numit dava ceanela, pa și am. Asta nu e. Hima, e sunt tascum, pohanac. Carcez, tulcitas, vor de taranțic ce an apare asenc, mingeaș ce asenc, la teriune, na? Tu ne sras numesc arabiliciune de rusneriet? Tu e ce să anum? Tu ar ce să-l teschere? Tu e si caruga, tu e si, tu anumesc are mut ca așcă mătne lui Amar, vor are mut ca chezoc necaf, tikim bove necaf, stasac, nesi pelosi necaf, stasac? Băi, are mut ca razna pe șagră, grăbațel ce este. Are mult că și-a agătvat să vor ceana pară linii. Rusnere pe sasca spune, iete duc mere și ad la vâlnec. Men ceana pări care chel ciunec, men casen caiu, men căscenc. Haide pe geana cam necane în anii anțudarță. Păi duc în aranțetel mere, iete cum mere daște închisnec. Păi du, esur, esur. Porțumesc pocvel, edraniț. Așa încât, problemele de kitchen, tu et problemele în avele asumez, mi-at bievăs meți problem. Tu, rusnerin, la rumes, asta este rusnel, când ați lavat se cadru pe geane, e tentă mi bancă tecte ce, e în tana pe sara fain covcasit, zis kșmel. Pasme, nu în Pașiniană, vor rusnele, hapki zora va ajuționele, meș, am văt anguțean ne sparnu. Deci, ca ne-am cam asuta se Pașiniană. Duc cali se chestie, zora va ajuționele, anume, sa ca impet că ați de cum check mi ce-am atum. Oricum, nu ești muțilovca ea. Oricum, cam e că e termen, nu este Stepan Grigorianov, e ce-am salvum, hap cum hai asta, nimeni ca ați și ne jama. Da, nu e miguțe, ha. E te ce-am salvum. Ai, dar ar mea, vor miguțe ai zora va ajuționele, uvața în hens, hai asta, ni dem. Hayastani işxanutyunneri, Irani dem, kam Vrastani dem. Այդ քաղաքական նեկնաբանի հայտարարությունը ես չգիտեմ, պարոն Բաքրացյան, բայց հանրայինով լսում են, չէ՞, շատ-շատերը եւ միջին վիճակագրական հերոստատի տողը քաղաքացին լուրջ ընդունում, չէ՞, այդ ամեն ինչը։ Լսեք, եթե նույնն է, ընդ թե ասենք փողոցում մի հատ ընդանեկ մի անծանոթ կնոջ ծանոթանաս, մարդ էս էլի, քեզ ճանաչում ա, ինքը խոսես սուրցանես։ Ինչ ասեմ, մարդու լեզուն չի բռնում։ Na kez na harsni iskinchu voroshatsik inzet zrutsel du eli ases yes mtatsum em miguts e du amustantsatses yev amustuntsut bajanveles mi apushutyun es asum eli ma du kuzum ek yes es apushutyunere meknaban e esor et apushutyunero mi kich phogen tsaksum ltsrel en yetere voste esor pastoren hayastani perkutyuna du gtnum ek nanum ingerner vor hayastana uni tshtami hanzines adrebejani hanzines turkiya du da chekel entunum. Vor mi hate Rusastane tshnamana, vershakanan pes vochinchana, Rusastana hnes che vor ktogik errona. Rusastana kani en inch arets 1920 tvin Lenina. Uzum er Hayastana ner arner, Hayastani hamar zenker ugarke, Hayastana durs chekav en paymanagrits vorov inka antanti kazum krvum er bolshevikan Rusastani dem. Lenin lase chen haskanum, chen haskanum Frunzein. Kanchets ases gna Atatürk et antipi Mikhail Frunze kar zorovar. Es zenker et dur Atatürk et. Գուցենան դեռ կարկու կանոն հաստատի, մենք ավելի շատ ազդեցություն ունենանք։ Բայց դուք կրկնում եք այս սիտուացիան։ Բայց դուք այդ հասարակ պատմությունը չգիտեք։ Բայց այդ ժամանակ մեզ ասում են, որ կար Վիլսոնյան իրավարար վճիռ, մեզ խոստացել էր արևմուտքը Վիլսոնյան Հայաստան, միջև տրապիզոն, եթե չեմ սխալվում։ Հա, բայց ինչ արեց։ Հիմա էլ Ամերիկան ու Ֆրանսիան ասում են, կաջակցենք հայ ժողովրդին։ Չեն ասում նյութապես բան։ Բայց մենք այն ժամանակ կորցինք, հիմա էլ են կորցնում։ Թե դուք կաջակցեն։ Net price-ը հայտարարեց, որ Ամերիկան կարող է հարթակ տրամադրել Լաչինի Միջանցքի հարցերը քննարկելու։ Ուրիշ ոչինչ։ Մադամ Բովեն հայտարարեց, որ մենք աջակցում ենք հայ ժողովրդին, հայտարարություններ կանենք։ Ուրիշ ոչինչ։ Դե ցեղասպանության ժամանակ էր հայտարարություններ արել։ Դե ես էլ ասում եմ, ուզում եք կրկնվի պատմությունը։ Ես էլ տեսնում եմ մի քաղաքական ուժ, որին Նիկոլ Փաշյանը ներգրավել էր այս կարգավորումների մեջ։ Հասկանում եք Ռուսաստանը եւ մտա շումա Ռուսաստանին։ Ինչի համար։ Այն որ Ռուսաստանը իր ծախսով խաղապահապահում, ես էլ չգոչում այդ խաղապահից։ Ոչ դու քեզ գոյես Փաշյան, խաղապահների ֆունկցիան, բաժանարար ֆունկցիան Արցախցիների եւ Ադրբեջանի միջեւ ուղիղ ավելի ճիշտ հակադարձ համեմատականա, չէ, ուղիղ համատականա Նիկոլ Փաշյանի հակառուսական քաղաքականության։ Փայլացա, թե ինչի անա հակառուսական դարձը վերջերս։ Նիկոլ Փաշինյանի մասին, վերջերս։ Հա, դա հարց է, որ մենք նաբանման բացատրության կարիք ունի։
Այսինքն ինչ կարող ենք բացատրել, հենց սկզբից էլ ընդդիմությունը տարբեր վերլուծաբաններ եւ այլն Նիկոլ Փաշինյանին մեղադրում էին պրոարեմտամետ դիրքորոշման մեջ, հակառուսական ծրագիրի մեջ։ Ես համաձայն չեմ դրա հետ, խնդրեմն ավելի խորն է։ Այսինքն ինչու՞ն է կայանում։ Նայեք։ Նոյեմբերի 9-ին, հատկապես 9-րդ կետի մասով, որը վերաբերում է տարանցիկ ճանապարհին դեպի Ադրբեջանի արևմտյան շրջանը եւ բանի Նախճիվանի միջև, ինքը ըստ էության Հայաստան կապելա Հայաստանի ինքնիշխան տարածքին ինքը։ Իդեպ դրանից հետո Ադրբեջանը սկսեց գրոհել Ջերմուկի ուղությամբ, Վարդենիսի ուղությամբ, ասելով թե ես այդ ճանապարհն եմ բացում, քիչ ես բացում։ Այսինքն այստեղ հիմա Նիկոլ Փաշինյանը կգերադասի նույնիսկ Սյունիք կորցնի, բայց հայտնվի արևմուտքի գրկում Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ միասին։ Որովհետեւ ռուսները գիտեն, որ ինքն է եկել խնդրել 9-րդ կետի հեղինակը ռուսները չեն։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը։ Այո, Նիկոլ Փաշինյանն ու Ալիևն են։ Որովհետև Ալիևն ասում էր, ինչի՞ պիտի ես միջանցամ դեպի Ղարաբաղ վերցը բրցել եմ։ Մենք նոյեմբերի 8-ին ասում էր, մենք կարող ենք քննարկենք, ինչպես դու քո զորքը դուրս բերես Ղարաբաղից։ Որովհետև ժողովուրդն արդեն դուրս է եկել, Ստեփանակերտ չկար։ Մնացել էր 2-300 հոգի մարդ։ Մնում է զորքը 25,000-ից բանակը։ Բայց այստեղ հանկարծ Փաշինյանն ասում է, Ալիևը խելոք ալու, մտածելով որ Ղարաբաղը արդեն գրպանում սա։ Արի մի հատ էլ միջանց փոքեմ դեպի Նախճիվան։ Դե դրա համար հիմա ասում են, դե հիմա Հայաստանը կորցնենք, ԿՊԱ-ական падգամավորն է ասում, հա։ Հիմա ավել լավ է Արցախը կորցնենք, թե Հայաստանը։ Հետևաբար Լաչինով Արցախով տանք։ Իսկ ավել Լաչին Նիկոլին կորցնենք։ Կա երրորդ ընտրությունը։ Դա ի՞նչն է փոխելու, պարոն Բաքրաձյան։ Որովհետև այն մարդը, որ նոր կգա, նախ չի տանի այդ հակառուսական քաղաքականությունը։ Երկրորդը, այդ դեպի Սյունիք ճանապարհը ոչ մի միջանց Բանչյանը ինքը կլուծի շատ քաղաքագիր ձևով այդ հարցը, համբերատար առանց ռուսերին քրֆելու։ Եվ վերջապես հայտարարի, որ գոյություն ունի Ղարաբաղի ճանաչման խնդիր, գոյություն ունի Ղարաբաղի անկախության խնդիր, գոյություն ունի Մինսկի խումբ, այ Ամերիկա, Ֆրանսիա եւ Ռուսաստան բարի եղեք լուծել։ Բայց ստորագրված փաստաթուղթ կա, ինչպես դուք եք ասում, հա Նիկոլ Փաշ, հրաժարվում ենք, եթե նոր իշխանություն կա, նոյեմբերի 9-ից հրաժարվում է, թե չէ։ Նոյեմբերի 9-ի հաշվով 9-րդ կետն եք ասում։ 9-րդ կետը մասնավորապես, որը խնդրահարույց է։ 9-րդ կետը ես կասեի, ես այս ճանապարհը դեզը փչել ենք, ես մի ճանապարհ, ճանապարհին պիտի լինի հայկական տամոժնա, անխոչնդոտը ես էսպես եմ հասկանում, ուզում ես ընդունի, ուզում ես մի ընդունի։ Ալիևն էլ ասում է Լաչինում մեր։ Ռուսների ուղեկցությանը ադրբեջանական ավտոներին համաձայն եմ թող լինի, բայց այնտեղ պետք է տմաքսատ ունենալ։ Ալիևն էլ կարող ասի Լաչինը, բայց եթե մաքսատում, բայց երբ որ ես հայտարարեմ, որ Ղարաբաղի խնդիր կա, ճանաչման խնդիր, ռուսները իրանք թույլ չեն տա, որ Լաչինը փակվի։ Իսկ հիմա ինչի պիտի բացեն։ Ինչն էնա պետք բացելը։ Դու հայտարարել ես, որ այդ Ղարաբաղը Ադրբեջանն է։ Բայց ռուսները այդ պլանը չունեն, իրանք չեն եկել այդ խաղապահություն անում դրանիկ։ Ինչի են ռուսները ընդհանրապես համաձայնվել նոյեմբերի 9-ի թղթով խաղապահ լինել։ Պարոն Բաքրե, բայց Փաշինյանը ասում է, որ մենք համաձայնվել ենք Արցախի հակամարտության կառավարման կամ հայ-ադրբեջանական հարաբերությունների կառավարման ռուսական տարբերակին։ Փաշինյանը այդպես չի ասում։ Մակրոնի մոտ էլ ասում համաձայնեմ ձեր տարբերակին, Ամերիկայում ասում համաձայնեմ ձեր տարբերակին, Ռուսաստանում ասում համաձայնեմ ձեր տարբերակին։ Ռուսները ասում են, բայց մեր տարբերակները բոլորովին տարբեր են։ Այո, Զախարովան, Զախարովանի Միջայլոց այդ թեմային անդրադառնալով նշեց, որ դժվար է գնահատել հայկական կողմի դիրքորոշումը, երբ նույն հարցի շուրջ պաշտոնական Երևանի հայտարարություններն էապես տարբերվում։ Հիմա ռուսները չեն հասկանում, դու չես, դու հապկի զորավարժությանը չես գնում, քորդգորց Զախարովի հանդիպումը չի գնում, հապկի նիստերին այնտեղ չեք մասնակցում։ Ես մի բան էլ գիտեմ, որ արդեն առաջ հիշում եք, ասում էին Փաշինյանը զանգարել է Պուտինին, Պուտինը զանգարել է Փաշինյանին, հիմա այդի չկա, որովհետև ստի զանգարում են, այնտեղ չեն վերցնում։ Հասկանում եք։ Այսօր խնդիրներ կան։ Հապկի զորավարությունները մեզ ինչ են տալու, պարոն Բաքրաձյան։ Մենք սովորաբար այդ զորավարությունների ընթացքում մեր բանակը մի քիչ ձգվում է, նորագույն տեխնիկա, տեխնոլոգիա հետ աշխատանքի փորձ է ստանում, եւ ինչ որ բերում են, մնում են այստեղ։ Դրա համար էլ արված էր, որ այս զենքերը թողեն այստեղ։ Ինքը ոչ թե հապկի զորավարժությունից է հրաժարվել, ինքը հրաժարվել է զենքերից։ Որովհետև ինքը հիմա այսքան դավաճանական քայլ անելուց հետո Փաշինյանը հիմա մտածում է ոնց անի, որ հաճոյան է Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Ինչի համար, պարոն Բաքրաձյան։ Որասի տեսեք, ես ռուսների տշում եմ, ելին չեք ուզում։ Թողեք ես ապրեմ, էլի։ Տեսեք, ես ընդդիմություն էլ ունեմ, ինձ հեսա կուտեն, ինձ ասում են դավաճան։ Դո ջանդամը ուզում ես թեկուս Սյունիքը վերցրու կամ ինչ ես ուզում արա։ Այդ դրանք վերցրեք, ես մենակ ես 20,000 քառակուսի կիլոմետր մնա, ես էլ ղեկավար մնամ։ Ինքը
Ինքը այսօր այսօր ընդհակառակը Ադրբեջանը մերձեն մա Ռուսաստանի հետ, Ադրբեջանը չի վախենում։ Ադրբեջանը ինչքան գազը արտանում, այդքան Ռուսաստանից գազ ստանում։ Ադրբեջանը ինչքան նավթա արտանում Բաքու ջերմանով, այդքան Ռուսաստանից նավթա վեկալում սեփական կարիքների համար։ Եվրոպան աչքերը փակում է դրա վրա։ Եվրոպան լավ գիտի, որ այսօր Ադրբեջանից գալիս է ռուսական գազ։ Աչքերը փակում է։ Այսինքն միջտարբերված ռուսական գազը գնում Եվրոպան Ադրբեջանից։ Ադրբեջանը այսօր դարել է Ռուսաստանի, դառնում է Ռուսաստանի աղբերը։ Ռուսաստանը ասում է, դե դրա համար էլ ասում է մեր դեմ է աշխատում։ Հա, բայց Ռուսաստանը ավելի կարևոր է Ռուսաստանին իր ոտնատակը լինի, բանում, այդ որ մցել է կոնտինգենտը խաղապահական Արցախում։ Ավելի կարևոր է, որ ինքը ասքի, իսկ դու այսօր Ռուսաստանի Հայաստանը այդ տեսակետից Ռուսաստանը համար ավելի կարևոր է, քան թե մի քանի միլիոն տոննա նավթը։ Ինչու՞։ Որովհետև Հայաստանը չլելով Ադրբեջանն ու Թուրքիան միանում են։ Եվ դա նոմա մի հատ հզոր ուժ, եւ դրանից հետո արդեն Ադրբեջանը ասելու է, քո գազն էլ քեզ, քո նավթն էլ քեզ, Թուրքիայի հետ միացած Թուրքիան աստիպելու, այսօր չեք տեսնում ինչքան է ուժեղանում օր-օրի հակառուսական տրամադրվածությունը Թուրքիայում։ Հետևեք Չաուշօղլուն օրը մեջ խոսումա։ Թուրքիան այսօր բաց այդ հակառուսական ալիքի վրա է։ Միևնույն ժամանակ Թուրքիան Ադրբեջանն ասում է՝ մոտեցի Ռուսաստանի հետ, մոտեցի։ Հասկանում եք։ Այսինքն իրանք շատ իրար պաստալով խաղում են։ Ընդհակառակը այսօր Ռուսաստանը հարավային Կովկասում ստաբիլ գործընկերոջ կարիք ուներ, եւ այդպիսի գործընկեր, որպես ինքը դիտարկում էր Հայաստանը, բայց այսօր Ռուսաստանում հայաստանական ղեկավարությունը թողել ապերախտի քծողի բան, ապերախտ քծողներ են նրանք։ Այսօր հələ դու մտածել ես դերենք, որ գազը ինչ կարա լինի, ինչ ալնելու, կամ ատոմակայանի վառելիքը չտան։ Հայաստանում նորից սկսվելու կաշա։ Եվ ընդհանրապես ես շատ լուրջ այսօր վտանգը հասցված, ընդհանրապես Հայաստան կարող լինել թե չէ։ Հիմա տեսեք, ձեզ կմեղադրեն պրո-ռուսական տրամադրություններ ունենալու մեջ։ Երբ որ խոսվում է Հայաստանի շահերի տեսանկյունից կամ այս կամ այն երկրի, հատկապես Ռուսաստանի ներգրավվածության մասին, եթե դրական բան է ասվում, այն ասում են ռուսական շահերն եք պաշտպանում եւ դեմ եք արևմուտքին, այսինքն եթե ինչ որ բան դրական է ասվում Ռուսաստանի հետ կապված, անպայման պետք է հակարևմտամետ լինես։ Լսեք, Ռուսաստանն ասում է, ես Ղարաբաղ չեմ տեսնում Ադրբեջանի կազմում։ Արևմուտք ասում է, տեսնում եմ։ Հիմա եթե ես պաշտպանում եմ Ռուսաստանի դիրքորոշումը, ռուսական եմ։ Ես կարծում եմ, ինձ ռուսական կարելի է անվանել, եթե ես Ռուսաստանից ֆինանսավորում ստանա իմ քաղաքական գործունեության համար, ինչպես այդ պրոարևմտյան գործիչների մեծ մասը։ Ռուսաստանն ասում է, որ հայեր, եկեք զենք տամ, ես չեմ կարա այսօր ուկրաինական պատերազմը Ադրբեջանի դեմ կրվեմ, բայց զենք ինչքան ուզում եք տամ։ Մենք ասում ենք, չէ, մենք զենքը չենք վերցնի, եթե դուք եւ ոչ միայն դուք, ամբողջ ՀԱՊԿ-ը, Բելարուսը, դամ Ղազախստանը հակ ադրբեջանական հայտարարություն չկանում։ Այո։ Իբր թե։ Եթե եղավ Ռուսաստանն ասում է, լսի, ինձնից դες բաներ մյուսի։ Բայց զենք դել ասում են չեն տալու, այսինքն Փաշինյանը հայտարարում է, որ փողը տվել են, զենքը չկա։ Սուտ ասում։ Բա որ ԶԱՍ-ը չէր ստեղ ասած զենքերը կան, հենց թուղթը ստորագրել զենքը կստանաք։ Երկու անգամ հայտարարեց ԶԱԿ-ը, ՍԱՍ-ը։ Իսկ քանի անգամ ենք մենք համոզվել Փաշյանը սուտ ասում։ Փաշյանը բանա, դու ասա, սարկողա, գործ սարկողա, հասկանում եք, կպցնի սենց։ Փաշյանը չի ասում, որ 9-րդ չնայած 9-րդ կետի առկայությանը, ինքն ասում է, այդպես բան չկա։ Մենք պարտավորություն չենք ստացնել բան տալու։ Միջանց, հա, միջանց բառը չէ, տարանցիկ ճանապարհ այդ կարգի Իլխամը վերջերս Ալիևը այդպես ասեց, դե այդ շուտ ստորագրել եք տվեք։ Կամ Նոյեմբերին հայտարարության տակ ոտ հայտարարությունն է, բոլորս դեմ էինք, լավ կներ այդ օրը ժողովուրդը դուրս ոտի էր ելել, իրան ուզում էր հեռացնել իշխանությունը, լավ կներ հեռացնել, բայց նոյեմբերին համաձայնագիրը դու չես ստորագրել, դու ո՞նց ես հատկաց կանգնում, ասում ես դա գործանալու չունեմ, ինքն ասում, Ալեն Սիմոնյանն ասում, Արմեն Գրիգորյանն ասում, ես ինչ եք ասում, Գագիկ Մելքոնյանն ասում, ես ինչ եք ասում, իրենք ստորագրությունը մեկը ձերն է։ Նույն Փաշինյանը ասում է, երթուղու խնդրեմն իրականում մտածածին, այդպիսի խնդիր չկա, հարցը իրավական կարգավորումների մեջ է։ Փաշինյանը սուտ ասում, երթուղու խնդրեմ կա, ու այդ երթուղով այսօր մի տոննա անգամ սննդամետր չենք տանում։ Արցախը Հայաստանից օր է կան, որպեսզի ապրի։ Չէ, սա Հայաստանի միջանցքի թեմայիներ կապված այս հայտարարությունը, որ այդ անդրադառնալով
9-րդ կետին նշում է, որ երթուղու պրոբլեմն իրականում մտածածին է, այդպիսի խնդիր չկա, հարցը իրավական կարգավորումների մեջ է։ Մենք ասում ենք, որ Երակոմ հայտարարության համաձայն մենք պատրաստ ենք տրամադրելու նման երթուղի ՀՀ օրենսդրությամբ էլ սահմանված ճանապարհները, ինչպես են գործում մեր երկրի տարածքով։ Նորից ցույց տասում չէ։ Վերադառնանք նորից հայտարարությանը։ Խոսքը Ա, նոր երթուղու մասին է, Բ, այդ երթուղին պետք է լի անխոչնդոտ, Գ, այդ երթուղուն ամբողջ երկարությամբ պիտի շարվածնան ռուսական զորքեր։ Հիմա ես Փաշինյանի տրամաբանության, եթե Ադրբեջանը յուրաքանչյուր ճանապարհով անցնի Հայաստանի որևէ ճանապարհով միանա Ադրբեջան Նախիջևանին, պետք է նրան ուղեկցի ոչ հենց այդ ճանապարհը, հենց այդ ճանապարհը, որը կապում է արևմտյան շրջանները Նախիջևանի հետ։ Ադրբեջանը դրանից հետո կարող է Ղազախով գա, Երևանում մտնի բան, այդտեղ ոչ մի ռուսական զորք չկա։ Հենց այդ մի ճանապարհը Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի միջև, որը անցնում է Սյունիքով։ Եկեք ֆրկֆկ։ Էս է դա, այդ իրա բանը, ոչ է, երբ որ ինքը եկել է իրանց գյուղից, սսկրուտ, երևի ընդունված է, սսկրուտի տանի։ Ո՞նց ես դու կրուտի տանում, ինգեր ջան։ Դու ավելի լավ արի պատասխան, դու ես խես ստորագրել։ Արմեն Սարգսյանը թոկա պատասխան տա, ո՞նց հելավ փոխանակ ասի, ես չեղել եմ այդ արարում։ Հելավ կայնով ասեց, ես մամուլից իմացա։ Հելի դրան նայի, հելի դրան դրա կրուտի տնայի։ Կներիք ես բար օգտագործելու համար, հազար ներողություն։ Բայց դու սխապելու իրավունք չունես։ Ըստ որում, նույնիսկ եթե երկաթգիծը բացվի մեղրիով, հա, այդ էլ չի համարվում, այդ նոր, դրա համար նոր բառը գրած։ Խնդրեմ, դրանից հետո դու իրավունք ունես, օրինակ Երևանից մեղրի գնալ, Նախիջևանով, խնդրեմ։ Բայց ոչ մի ռուս զինվոր քեզ չի ուղեկցելու։ Այսինքն այս ճգնաժամը, որը հիմա կա, Լաչինի միջանցքի հետ կապված, սա ուղիղ կապ ունի նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի հետ։ Այո, եթե սա չտեսնեն, նշանակում է խապել Արցախի ժողովրդին։ Այդ դեպքում ինչ լուծում կա այստեղ, այսինքն ճանապարհը չի բացվի Լաչինի։ Լուծում մի քանիս կա։ Առաջի եւ ամենակարևորը, եթե աբուր ունենար Փաշյանը, քերաներ իշխանությունից, նոր մարդ կգար։ Երկրորդը, նոր մարդը անպայման պիտի հասկանա, որ ինքը հակառուսական հայտարարություններ անելու ոչ մի ռեզերվ չունի։ Ընդհակառակը պետք է խորացնել հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Երրորդը, Ռուսաստանում կասեն ինչ լուծում կա։ Ռուսաստանը ինչ լուծում է առաջա ըստ ձեզ։ Ռուսաստանը կարող էր այնպեսի պնդել, արդեն Օվերչուկն անում էր այնպեսի այդ ճանապարհի, այդ նոր ճանապարհի, այնպեսի իրավավա կարգավորման վրա, որի վերջում ես հնարավոր լիներ տեղադրելու այնտեղ մաքսածին ծառայություն։ Այսքան բան։ Եվ շտապ կառուցել, ասենք, էստակադա, որ երբեք այդ ճանապարհով անցնող ադրբեջանական մեքենաները չբախվեն մեր հետ։ Այսինքն դրանով սուվերենիտետը Հայաստանի տարածքի նկատմամբ բան չլներ։ Եթե հեշտ է, հեշտ ասելով, այսինքն լուծման ճանապարհ կա, ինչու Փաշինյանը ըստ ձեզ հակառակ ճանապարհով է գնում, հա, որովհետև հիմա Փաշինյանը, ես վստահ եմ, Փաշինյանը ռուսներ չեն ուզում խոսել, աշխատել, չեն ուզում տեսնել իրեն։ Նա կծնած կերպարում Փաշյանը քցող մի անձնավորություն է, սովորական կարգի փողոցային բաներով, փողոցային մտածելակերպով շարժվող քաղաքականության մեջ, եւ նրանք որևէ հույս չունեն Փաշյանի հետ կապված։ Այդ դեպքում նաև կարծիքները հնչում, որ հենց ռուսներն են Նիկոլ Փաշինյանին պահել նոյեմբերի 9-ից հետո։ Միգուցե, միարժամանակ միգուցե, բայց նրանք օրեցուր համոզվում են, որ սա քցող է։ Եվ հիմա մենք ինչ ենք անելու։ Ինչ մեր առաջին քայլը, մենք ունենք մի քայլ, մենք ունենք 10 քայլ անելու։ Քայլ համար 1. Հասնել Փաշյանի հրաժարականին, իշխանությունից հեռացման։ Քայլ համար 2. Հասնել Փաշյանի հրաժարականին, իշխանությունից հեռացման։ Քայլ համար 3. Հասնել Փաշյանի հրաժարականին, իշխանությունից հեռացման։ 4, 5, 6, 7, 8, 9, քայլ համար 10. Հասնել Փաշյանի հեռացմանը իշխանությունից։ Այսքան բան։ Ուրիշ անելիք ձեզնից պետք չէ։ Ուրիշը կգամ պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք այդ հարցը կկարգավորեն։ Այդ հարցը քանի դեռ հնարավոր է։ Եվ ըստ որում, այստեղ արդեն ուզում եմ, այս բոլոր գործողությունները կարվեն առանց արևմուտքին դեմ գոնե մի բառ ասելու։ Ես դա եմ ուզում հարցնել, օրինակ շատ դեպքերում ընկալվում է նման խոսույթը, որ արևմուտքին մենք պետք է ընկալենք որպես թշնամի, միացյալ նահանգներին, չգիտեմ, այդպես է ընկալվում, այդպես է մատուցում, արդյոք դա այդպես է։ Պրո արևմտյան ուժերի համար Ռուսաստանը թշնամի է։ Այո։ Ինձ համար արևմուտքը թշնամի չէ։ Արևմուտքը ստրատեգիականի համարյա այնքան, ինչքան ռուսականն է, Ռուսաստանը մի փոքր ավելի բարձր, որտեղ դաշնակցային հարաբերություններ կան, ռազմաքաղաքական հարաբերություններ կան։
Ինքն բա։ Ոչինչ կարիք չկա։ Ո՞վ ասեց։ Դե եթե պրոարև մտամետ ես Ռուսաստանը թշնամի է, բնականաբար, եթե այսպես ասեմ, պլո ռուսական ես, ուրեմն արևմուտքն է։ Այդպես բան չկա։ Այս քարակուսի մտածելակերպ կա, պարոն Բաբայան։ Ռուսաստան, Եվրոմիություն, Միացյալ Նահանգներ, մեր ստրատեգիական 3 գործընկերներն են։ Ցանկացած հարաբերություն մենք զարգացնում ենք Ամերիկայի հետ, բացի այն հարաբերությունները, որ ունենք Ռուսաստանի հետ, երբ որ Ամերիկան պահանջում է, թե քանի որ Ռուսաստանի հետ ցենց հարաբերություն կա, արի այդ հարաբերությունը կրճատի։ Արի այդ իրավասությունների շղթան սահմանափակի։ Ես ասում եմ, դա իմ գործը չի։ Չեղավ։ Այդ եղավ բարեկամություն մեր մեջ։ Ո՞նց կարող է բարեկամը բարեկամին ասի, այն մի բարեկամի հետ ճշնամություն արա։ Այդպեսի բան ես չեմ ընդունում։ Այդտենց արտակին քաղաքականություն, է, ով արտակին քաղաքականությունն է։ Այն Արադ Մրզյան, ով, այսպես քաղաքականություն մենք չենք տանում։ Ինչի մասն է խոսքը։ Լսեք, այսօր մի հոդված Գյուրվան են կարդում, շատ հետաքրքիր, CNN-ը գրում է, ինչպես է հաջողվում Թուրքիային նստել երկու աթոռների վրա։ Բացադրում է թուրքական դիվանագիտությունը։ Թուրքիան շատ հանգիստ այսօր ոչ միայն բարյակտարներ տվեց, հիմա կասետային ռումբերի ամենամեծ մատակարարն է Ուկրաինային։ Եվ վերջին հարցը ու ամփոփենք։ Այո։ Լուծումների մասին ասեցիք, հա 10 կետանոց առաջարկներ, հա 10 կետանոց առաջարկեցի, այո։ Արևմուտքով սահմանափակենք մեր զրույցը։ Արևմուտքի գործոնը, օրինակ շատ վերլուծաբաններ, քաղաքական գործիչներ արևմուտքին ներկայացնում են իդեմս Միացյալ Նահանգների Հայաստանի փրկիչ, Հայաստանի խնդիրներ լուծող։ Եվ հենց մենք հրաժարվենք ռուսներից, արևմուտքը, իդեմս Միացյալ Նահանգների կամ Ֆրանսիայի կգան եւ կփրկեն մեզ։ Ոչ միայն կփրկեն, այլ նաեւ մենք կլինենք շատ հարուստ։ Եվ շատերը հավատում են, հավատում են անգամ Վիլսոնյան Հայաստանի վերականգմանը։ Նո, շատ լայն զանգված կա հայ հասարակության մեջ, որ իրոք համոզված է, որ այս սցենարը իրատեսական է։ Այդպիսի սցենար գոյություն չունի։ Այստեղ այցելեցին Նելսի Փելոսին, այստեղ այցելեց Ֆրանսիայի ազգային ժողովի նախագահը, դրանք երկուսն էլ իսկի համանախագահ երկրներն են, նրանք ասացին, որ մենք այստեղ ոչ մի ռազմական միջամտություն չենք կարող ունենալ։ Նետ Պրայսը հստակ հայտարարեց, ընդամենը 5 օր առաջ, որ Միացյալ Նահանգները հարթակ կարա տրամադրի, ավելի չեն կանելու։ Տեսեք, Ադրբեջանը ինչ այլանդակություն անում, ավելի վատ այլանդակություն է, քան թե ասենք ենթանենք բանը պատերազմ Ուկրաինայում։ Միան սանկցիա կա Ադրբեջանի դեմ, ավելի Եվրոմիությունը 2 միլիարդ եվրոյի օգնություն տվեց երկու շաբաթ առաջ։ Երբ փակել Լաչինի միջանցք եւ Արցախը։ Երբ որ փակել Լաչինի միջանցքը։ Ուզում ասել, մի խաֆեք Վուդրո Վիլսոնի այդ որոշումը, տեսեք, ինքը Վուդրո Վիլսոնը նստավ իր համար սիրուն այդ որոշումը արեց, հա։ Ու հետո ոչինչ չարեց։ Ոչ զոր բերեց, ոչ էլ։ Հետո տեղի ունեցավ Լոզանի կոնֆերանսը, որը Հա, հետո ասեմ կա, միゃ կա, չէ՞, միゃ մուրուկավորը մեկը նստում, ասում է, Սևրի իրավարար հաշտության սերվի պայմանագրով։ Ժողովուրդ ջան, Թուրքիայի ներկայիս սահմանները հաստատված են Լոզանի կոնֆերանսով։ Չկա արևմտյան Հայաստանի խնդիր։ Հիմա դժվար է բոլորը, ասում է 90% ինտերնետ ունեն։ Բացեք Լոզանի կոնֆերանս, կարդացեք։ Հոդվածը կարդացեք։ Հիմա որ դուք չեք ուզում կարդալ, հիմա որ դուք մնացել եք մանկամիտ երեխայի մակարդակին։ Այո, Միացյալ Նահանգները մեզ օգնելա, հաց հատ տվե բան, Միացյալ Նահանգները, բայց չի գա մեզի զենք տա, զորք տա Ադրբեջանի դեմ։ Ավելին, մինչև վերջերս ու հիմա էլ Միացյալ Նահանգները պաշտպանական զենք տալի Ադրբեջանին։ Իդեպ 45 թվականին հենց Միացյալ Նահանգները կանգնեցրեցին սովետական զորքերի ներխուժումը Թուրքիա, որով պետք է արևմտյան Հայաստանը միացվեր արևելյան Հայաստանին։ Այդքան երեխայ եք։ Միացյալ Նահանգները, Մեծ Բրիտանիան, Ֆրանսիան միայն Փաշյանին են խոստանում օժանդակություն Հայաստանի ներսում, ոչ թե Թուրքիայի դեմ։ Դրա համար է Փաշյանի ռեժիմը ասում, մեզ օժանդակում են։ Եվ ճիշտ ասում, մեզ օժանդակում, մեզ ասելով ինքնակատի ունի իրանց Վարշախում իշխանական։ Շնորհակալություն, պարոն Բաքրացյան, հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստատեսի տողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք Ազատություն կուսակցության նախագահ պրոֆեսոր Հրանտ Բաքրացյանին, կհանդիպենք։